Ասպարան Իրինա, Զորական Հայաթա Ֆեդերացիայի նախագահ։ Ես էլ ներկայացուցիչն եմ հայաց ֆորմերի։ Սենց ասեմ, մենք ունենք այնտեղ այդ գյուղում երկու եկեղեցի, մի հատ մատուր։ Եկեղեցիները պարզ ասորիները ուղափառեն, և դրանք ուղափառեն եղել 1830 թվականից, երբ որ եկել են Հայաստան։ Այդ եկեղեցին, որը վիճելի է, վիճարկվում է 1868 թվականի, կառուցվել է ասորների կողմից, սակայն 2007-8 թվականների հայ հոգևորները զավտել են։ Մենք փորձել ենք հասկանանք ինչ ոնց, սենց հետ գնացել ենք հետքերով, և պարզվում է, որ 18 թվականին ինչ որ նվիրատվություն ա եղել մեր եկեղեցին Էջմիածնում։ Հարցը բարձրացել ենք, գրել ենք վարչապետին, պարոն Փաշինյանին, և եկեղեցին, և այդ պատմամշակութային կենտրոնը, որը զբաղվում է հուշարձաների հետազոտությամբ, իրենք փաստաթուղթ են ինչով պատրաստել, կեղծ, ոնց որ ասած, վկայական այդ երկու եկեղեցիների, որտեղ սուտ տեղեկություն է գրված։ Գրեցինք, առաջարկեցինք հանձնաժողով ստեղծել, պարզաբանել, որ քանի որ այնտեղ սուտ տեղեկություն ա գրած, մեզ մերժեցին ամեն կողմից։ Հետևաբար մենք դիպեցինք դատարան, փաստերը ունենք, այնտեղ 5 գրառում կա եկեղեցու վրա, որ իրենք հետազոտել են, բայց չգիտես ինչու դա ընդգրկված չի վկայականի մեջ, և թարգմանած չի։ Իսկ այնտեղ գրած ներքին Գույլասար ասորական աջակցությամբ Յակոբ քահանայի կողմից և իր ժողովրդի կողմից է ֆինանսավորվել։ Հիմա ստիպված էինք տալ դատարան, որ բացատրենք, որ եկեղեցին ասորական է, դա ասորի ժողովրդի ժառանգությունն է, հետևաբար դա պետք է վերադարձվի մեզ։ Նախ կներկայացնեք ինչ հիմնավորվում հետաձգվեց դատականի ուստի հաջորդ նիստը երկաթերում ունենալը, հետո ասեմ անալ։ Որ պատասխանողը պաշազևի ծանուցված չէ, սակայն դատարանը ուղարկել էր, ես անցաշապատ եմ ստացել, մոտսա դեռ կարամ ասեմ ամսաթիվը հստակ, սակայն ես գիտեմ, որ ինքը տեղյակ են, և իր այդ արագությունը ասում է դրա մասին, որ ինքը պատրաստ է այսօր հետաձգելու, ոչ նիստը չկայացներ։ Ես հիմնավորեցի, որ մարդիկ հավաքվել են հայցորներին, որ ներ հրավիրեն, ինքը հետաձգեց համարելով, որ պաշտպանությամբ տեղեկացված չեն։ Սեպտեմբերի 29-ին, ժամը 2-ին։ Ներկայացուցիչը այսինքն այստեղ էր, պատասխանող կողմի։ Ներկայացուցիչը ես եմ։ Չէ, պատասխանող կողմի։ Չէ, չկար, բացակայում էր։ Պատասխանողի կողմը բացակայում էր։ Եվ մի քիչ նախապատմությունը կներկայացնեք, գյուղերի ինչ որ ինֆորմացիա ունենք կծկտուր, գյուղերի միավորում ինչ որ տենց բաներ է։ Չէ, ու ես սկզբից ասեցի, սկզբից երևի չեմ ասելու, հայ հոգևորականները, այս Արարատյան թեմի հոգևոր հայրերը զավտել են ասորական եկեղեցին, և այնտեղ օգտագործում են, դա հուշարձան է, օգտագործում են որպես հայկական եկեղեցի ասորական գյուղում։ Եկեղեցին կառուցվել է 1868 թվականին, և իրեն կա 5 գրառում։ Մենք հարցը բարձրացրեցին, գրել էինք վարշապետին, վարշապետը ուղղել էր այդ պատմամշակութային հետազոտական կենտրոն, ՊՈԱԿ, մենք առաջարկեցինք ստեղծել հանձնաժողով, և ոչ միայն հայկական կողմը, որ մասնակցեր, նաև մենք ունենք մասնագետներ Հայաստանից դուրս։ Իհարկե իրենք հրաժարվեցին, ասելով, որ ամբողջը հետազոտել են, երբ որ պահանջեցի հետազոտման փաստաթղթերը, իրենք բացակայում են։ Սենց ասեմ, հայկական ասորական եկեղեցին իրար մոտ են, ընդեղ գիտեք Մասիս գյուղն է և Դիմիտրով գյուղը, իր հեռավորությունը 1 կիլոմետր չկա։ Հիմա իրենք այդ հայկական եկեղեցու փաստաթղթերը փորձում են ներկայացնել որպես մեր ասորական փաստաթղթեր։ Երբ որ հարց բարձրացի, բա ուր է ձեր Մարիամ Աստվածածածի եկեղեցու փաստաթղթերը, ասում են չկա։ Ոնց կարա հայկական եկեղեցու, ինքը խոնարհված եկեղեցի, փաստաթղթերը չլինեն, բացակայ են։ Բացակայում են մեր եկեղեցու փաստաթղթերը, քանի որ դա ուղափառ է, և դա երբևէ չի գրանցվել ոչ Էջմիածնում, Սուրբ Էջմիածնում, ոչ ազգային արխիվում։ Մեր եկեղեցին և մատուրը փաստաթուղթ չունի։
Սակայն իրանք դա ներկայացնում են որպես մեր եկեղեցու փաստաթուղթ. 2007 թե 18 թվականից հետո է հայ առաքելական եկեղեցին վերցրել եկեղեցին։ 2007-8 Ես ասեմ, ինչ արարողություններ, ինչ որ տեսակապություններ։ Չէ, այնտեղ ես ինձ ասեմ, մենք ունենք գյուղացի, որը հայ էր, մտնվել մեծացել է մեր մոտ, զարգացել է, դարել է քահանա, հիմա եպիսկոպոս է Էջմիածնում, ինքը մեր գյուղացին է, սակայն ինքը ինչ որ մի հարցով նեղացել էր եւ ասաց, դա կտենակ հիմա ձեր հալը, եւ այդ ամեն ինչը դա սկսվեց 2007-2008 թվականից։ Իրա աղբոր թաղումներ, ինքը այդ առումով հիմա չեմ մանրանա, ինչ որ նեղացավ, եւ սկսվեց դրանից, ինքը սկսեց վրեժ լուծել Ասորի ժողովրդի Դիմիտրովի Ասոր։ Ո՞նց է եկեղեցին առաքելական, հայ առաքելական։ Այո, այո։ Պաշտոնական այնտեղ տերտեր են նշանակում։ Իսկ Դիմիտրովի բնակչության համամասնությունը ինչպիսին է ասորիների եւ հայերի։ Միրոպե, սպասի միրո, ամբողջ Դիմիտրովը ասորու գյուղա եղե։ Հիմա աշխատանք չկա, ոնց որ 4 միլիոն հայեր են գնացել Ռուսաստան, այդպես էլ ասորիներ են գնացել։ Ուրեմն պետք է հարևանի, հարևան գյուղի տերտերը գա, իկոնաները վառի, շպրտի, կդրի, այս ինչա, վաղվառեն, դուք մեր նման կոտորացի ժամանակ եք եղել, մենք էլ կոտորացի ժամանակ եք եղել, դա չի նշանակում, որ պետք է ձեներս կդրենք, որովհետև բոլոր կաշառակեր են, նախագահին կաշառում են, հողերը վերցնում են, դիմիտրովցիները, ինչի, հայերը ուրիշ տեղ, Չեխոսլովակիայում, Բուլղարիայում, դեր, ունեն եկեղեցի, ունեն դպրոց, ունեն մամուլ, մենք իրանք չունենք մեր եկեղեցի, որին պապնը սարքի, որին պապնը սարքի, ես իրանք չունեմ գնամ, հարևան գյուղից մի րոպե, հարևան գյուղից գալիս է, Հարևան գյուղից գալիս է, ասում է, ես եմ սարք, մերնա, հոտուս չի, Ալավերդովը Լենա Նիկոլայևնա, իա, ես ինչ բանը։ Որ մի հայկական եկեղեցում կա ուղափար սրբատկերներ, իստեղ եկեղեցում դրանք շատ են, այդ մեկ։ Երկրորդը, ինքը տեսքով էլ, ես կարամ ձեզ նյութեր ուղարկեմ, իմ մոտ կա նկարներով, համ եկեղեցին, համ իրանց փաստերը։ Երկրորդը, հարց, այդ 140 տարի չի գիտեին, որ հայկական է, ուրեմն 2007 թվականում հիշեցին, եւ եկան այ բալանին, կոմոտեր բալանին, հա, իրա մոտից են վեկալ է։ Մենք զրկված չենք, քանի որ մենք ունենք երկու եկեղեցի ընդդեմ, մեկը ուղափար, որը կառուցվել է 1840 թվականին, այս եկեղեցին կառուցվել է 1868 թվականին, նաև ես այ փաստաթուղթն էի սպասում, բերել են, խնդրեմ, միջնորդությանը պետք է կցեի տայի, ուրեմն այդ եկեղեցում 7 ուղափար սրբ պատկերներ կորել են, անհայտացել են, այ եփոր այդ հայ տերտերները խլեցին, զավտեցին մեր մոտից այդ եկեղեցին։ Ձեր համայնքի ղեկավարը տեղյակ է այս խնդրից եւ այդ ասորի է, բայց մայրը հայ է, ու աշխատում է Դիմիտրովում։ Դե հենց ուզում եմ ասեմ, հենց նրանք են համար։ Լենա, Լենա, մի րոպե, մի րոպե։ Դե վերջը, երբ շատ բաներ կան, դե լավ, դե ուզում եմ, դե լավ, դե ուզում եմ ասեմ, մենք, Լենա, մի րոպե, թող աշխարհքին խաղաղություն տա, մեր Հայաստանում թող վիրուսից բոլորս հավասար ենք, մենք հայկական ժամ լինի, ասորական ժամ լինի, մենք հավատքով մարդիկ ենք, քրիստոնյա ենք, բայց ստեղ ինադու հարցա, ինադու սարքում են, թե Էջմիածնի կողմից և թե մեր գյուղապետի կողմից և մի հատ կոդ լա ստեղցվե, այդքան բան։